Հարգելի հայրենագիստներ, ողջունենք ցեզ Հիսուս Քրիստոսի անունով։ Այսօրվա մեր ճշմարտության խոսքը գտնվի Մատթեոս 5-րդ գլխում, 16-րդ համարը, Հիսուս կսի հետևյալ խոսքերը. «Այնպես թող լուսավորվի ձեր լույսը մարդոց առջև, որ տեսնեն ձեր բարի գործերը ու բարավորեն ձեր հայրը, որ երկինքն է»։ Սիրելի ընկերներ, այս հատվածները գտնվի Լեռան քարոզի մեջ, ուր Հիսուս երկնային տակավորությունը պիտի պատմի, պիտի բացատրի իր աշակերտներուն։ Հիսուս եկավ, որ նոր ուղություններ տա մարդկանց, երկնային ուղություններ տա։ Այս աշխարհը անչափ բաներ մեզ կսորվեցնի, այս աշխարհի մեջ անչափ բաներ կտեսնենք, անչափ բաներ կլսենք, որ երբեմն կգարձենք, թե ճշմարտությունը այն բանն է, որ մեզ կսվի։ Բայց Հիսուս եկավ ճշմարիտ լույսը լալով մեզ տալու ուղությունը, ճշմարիտ ուղությունը։ Եվ իր աշակերտներուն գսե, այս աշխարհին աղն ու լույսը թուգեք։ Այս աշխարհը համ պետքություն ունի, այս աշխարհը լույս պետքություն ունի։ Մեղքի խավարին մեջ ընկած է, անհամ վիճակներ է գանցնի, մարդիկ զիրար կսպանեն, մարդիկ իրեն իրենց կսպանեն, մարդիկ քողության, տրամասիլության, տրամամոլության մեջ են, եւ այս աշխարհի մեջ համ ու հոդը գործված է։ Անոր համար Հիսուս եկավ, եւ անոր համար այսօր Հիսուս գղրգի ամեն մեկս, որ երթանք այս աշխարհի մեջ, անուշ հոդը լալու, աղ լալու և լույս լալու։ Այս համարը գսե, թե ձեր բարի գործերով մարդիկ պիտի տեսնեն ձեզ, և մարդիկ ձեր գործերը տեսնելով պիտի փառապանեն հայրը, որ երկինքն է։ Այսօր այս աշխարհին մեջ Աստված գուզե ուղարկել, ղրկել այդ մարդիկը, որ բարի գործեր Քրիստոսի գործերը պիտի անեն, և Քրիստոսի գործերը անելով, Քրիստոսի անուշահոդը ըլլալով, շատեր պիտի տեսնեն ծամոնք, և պիտի փառավորեն հայրը։ Արդյոք Աստված քեզ գրնավ ստահիլ, որ դու երթաս և իր բարի գործերը ծծնես չորս կողմիններուն։ Արդյոք Աստված գրնա քո վրա հույս տնել այսօր, որ դու երթաս և իր բարի գործերը հակնելով երթաս և բարի գործերնես քո չորս կողմիններուդ։ Այո, այս աշխարհը պետքություն ունի, այս աշխարհը պետքություն ունի լույսով զավակներու, և անոնց մեկը գնա լալտուն լաս, դուն, որ Հիսուսը կընդունիս, դուն, որ Հիսուսով կգալես, և քո միջոցով դերևս շատեր այսօր պիտի փրկվին, դերևս շատեր քո գործերովդ Աստված պիտի փառապանեն։ Թող Տերը օրհնե քեզ և զորացնե, որ մտնես տունալ այս ճշմարիտ ուղղության մեջ։ Ցտեսություն։